Ախալքալակի ապագայի տանը սկսվել են խմբակների առարկաների քննությունները։ Հունիսի 10-ին անգլերեն լեզվի խմբակի սաները հանձնեցին քննություն տարվա ընթացքում ստացած անգլերեն լեզվի գիտելիքների համար։ Քանի որ արդեն ավարտվում է 2024-2025 ուսումնական տարին, ապագայի տանը սկսվում է քննաշրջանը։ Ուրեմն այսօր քննություն կհանձնեն անգլերեն խմբակի երեխաները, թվով մոտ 40 երեխա, ու շաբաթվա ընթացքում արդեն բոլոր խմբակներից քննությունները կհանձնեն, կվերջացնեն։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս քննությունների համար նախատեսված թեստերը կազմել են տարբեր դպրոցների լեզվի մասնագետներ։ Չի, անգլերեն է, հայերեն քեզի համար է գրած, հասկանում ես։ Ապագայի տանը կան ընդհանուր 5 լեզուների խմբակներ։ Բոլորը ամեն տարվա ուսումնական ավարտին կհանձնեն քննություններ, ինչպես մանկավարժների, այնպես էլ քաղաքապետարանի ղեկավարության հսկողության տակ։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս քաղաքապետարանը քննությունների արդյունքները ամփոփելուց հետո պատվոգրեր կհանձնի երեխաներին։ Պահանջները, ես երկու կսեմ։